Անցած գիշեր կտրուկ վատացել է քրեակատարողական հիմնարկում պահվող Մանվել Գրիգորյանի առողջական վիճակը։ Նա տեղափոխվել է քաղաքացիական հիվանդանոց, կոմայի մեջ է, նշել է Գրիգորյանի փաստաբան Լևոն Բաղդասարյանը։ Համարյա գիտակցության կորստով իմ պաշտպանյալը շտապօգնության մեքենայով տեղափոխվել է հիվանդանոց։ Կտրուկ վատացավ առողջական վիճակը։ Շաքարի պարունակությունը սկզբում 30 էր, հետո էլ ցույց չէր տալիս, նշել է Բաղդասարյանը։ Տեղի ունեցածը որակելով դաժան վերաբերմունք ու խոշտանգում Գրիգորյանի նկատմամբ որի հետևանքների պատասխանատուն լինելու է պետությունը։ Սա խոշտանգման տիպիկ օրինակ է, ինչի մասին բացմիցս բացրաձայնել եմ։ Անձի կյանքին վտանգ է սպառնում, սպասում են մարդը մահանա, հետո նոր մեղավորներ փնտրեն ու գնահատականներ տան։ Ցավոք այդ մշակույթը Հայաստանում եղել է ու կա, ու դա վերաբերում է ոչ միայն պաշտպանյալին, այլև հացբերողին, հետախույզ Սողոմոնին։ Այստեղ անձի անունը կարևոր չէ, կարևորն այն ինստիտուտն է, որը ձևավորված է Հայաստանում։ Ըստ Սահմանադրության անձը պետք է պաշտպանված լինի, բայց մենք ունենում ենք հակառակ պատկերը, նշել է փաստաբանը։